Ողջույն բոլորին սիրելիներս, շուտով մոտենում է շատերի կողմից սիրված և սպասված տոներից մեկը Սուրբ Զատիկը, և այսօր ցույց կտամ, թե ինչպես եմ ես աճեցնում խոտածած կույտ զատկի ձվերի համար։ Այս տեսանյութը օգտակար կլինի սկսնակների համար, ովքեր դեռ ծորեն ցանելու փորձ չեն ունեցել։ Մեզ անհրաժեշտ է բամբակ, ծորենի հատիկներ, ջուր, համապատասխան ապսեներ և իհարկե լավ տրամադրություն։ Ապսեի վրա բարակ և հավասարաչափ շերտով տարածում ենք բամբակը, լցնում ենք ջուրը, ջուրը պետք է լցնենք այնքան, որ բամբակը լավ խոնավեցնի։ Այնուհետև տարածում ենք ծորենի հատիկները։ Ծորենը ցանել վերջացնելուց հետո դնում ենք լուսավոր տեղ ու թողնում այսպես մնա 3-4 օր, մինչ ծլերի հայտնվելը։ 3-4 օր անց անհրաժեշտ է 2 օրը մեկ ջրել, ողջ ընթացքում հետևել անհրաժեշտ խոնավությանը, որպեսզի խոտածած կույտը չչորանա։ Դե ինչ սիրելիներս, այսօրվա համար այսքանը, խոստանում եմ մոտակա տեսանյութերում կիսվել ձեզ հետ վերջնական տեսքով։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, ու հետևեք իմ նոր տեսանյութերին։